Աստվածաշունչը Մայրցյանը հորդորում է ասելով, այն ազգը, որի վրա որ կոչված է իր անունը, եթե խոնարհվի, զղջա, խոստովանի, թողնի իր մեղքերը եւ գա դեպի Աստված եւ հաշտվի Աստծո հետ, Աստված այդ երկիրը կբժշկի։ Աստվածաշունչը Մայրցյանը հորդորում է ասելով, ամեն անգամ, երբ Աստված խոսում է մեկ ազգի դեմ, մեկ թխավորության դեմ, քանդելու, հուրացելու, գործանելու, ավերելու, պատերազմներ սով ուղարկելու, բայց եթե այդ ազգը խոնարհվում է, զղջում է, խոստովանում եւ թողնում է իր մեղքերը եւ գալիս հաշտվում Աստծո հետ, Աստված բժշկում է այդ երկիրը եւ օգնում է այդ երկիրը, այնքան է օգնում, բժշկում եւ բոլոր ազգերը խոնարհվում եւ գալիս հաշվի են նստում այդ ազգի հետ, այո, իմաստ, կոչանում, փոքր թե մեծ, հարուստ, աղքատ, բոլորը, վարչապետ, նախագահ, կաթողիկոս, բոլորս միասին, եկեք խոնարհվենք Աստծո առաջ եւ ասենք. հայ, ների մեր ազգի մեղքերը, ների մեր պղծությունները, մեր հպարտությունը, մեր սուտը, մեր պոռնկությունը, մեր ամեն մեղքերը, ընդունիր մեզ քո զավակ եւ ողորմիր մեր ազգին։